Այո։ Զինվորական անձնակազմից, հա՞։ Ա։ Ձեր մոտ ի՞նչ հաճախականությամբ է ստուգումները անցկացվում։ Դե բաբշիտը 6 ամիսը մեկ պիտի գա ստուգեն, բայց մեկը կա ամեն օր գալի ստուգում է։ Ո՞վ է որ։ Դե նախարարությունն է թարախ գնդապետ Կեղտիկյանը, այդ սաղորը գալի ուզում է մի հատ կեղտ բռնածին։ Կեղտիկյանը իրոք է տենց թարախ, հա՞։ Դրա մեջ եկան թարախը կարա մի հատ թարախի ցեղ դնի։ Լսի, տղա, դու գիտես ում հետ ես զրուցում։ Չէ։ Սա գնդապետ Կեղտիկյանն է։ Իսկ դու գիտեք դուք ում հետ եք խոսում։ Չէ։ Չէ։ Դե ուրեմն հաջողություն, թարախ գնդապետ Կեղտիկյան։